Նայիրի բժշկական կենտրոնում բարդ վիրահատություն է։ Վերականգնում են 52-ամյա տղամարդու թմբկաթաղանթը, որը վնասվել է պատերազմի ժամանակ պայթյունից։ Մինչև վիրահատությունը տղամարդը երկար ժամանակ եղել է բուժկենտրոնի մասնագետների հսկողության ներքո, ականջաբորբը բացառելու նպատակով։ Այդ ընթացքում կատարվել է նաև քթի միջնապատի շտկում եւ հարքթային ծոցերի սանացիա, թմբկախորշերի օդափոխանակությունը բարելավելու նպատակով։ Գնել Անանյանը վիրահատության արդյունքից գոհ է։ Ի շնորհիվ վերականգնված թմբկաթաղանթի կպաշտպանվի թմբկախորշը մեկուսացվելով արտաքին բացասական ազդակներից։ Հիվանդի լսողությունը զգալիորեն կբարելավվի։ Թմբկաթաղանթը լիարժեք վերականգնվեց, բարեբախտաբար այնտեղ այդ պայթյունից, այդ բարոտրավմայից մենք ոսկրիկների շղթայի խախտում չունեինք, արտահայտված բորբոքումներ չունեինք եւ ամենախնայող տարբերակով կատարվեց թմբկաթաղանթի վերականգնում լավ արդյունքներով։ Բժիշկը նշում է, թմբկաթաղանթի թափածակման հիմնական պատճառը քրոնիկական ականջաբորբերն են կամ, ինչպես այս պացիենտի դեպքում, տրավմաները։ Քրոնիկական ականջաբորբի դեպքում բորբոքային հեղուկը քայքայում է թաղանթը, նաև կարող են վնասվել լսողական ոսկրիկները, որոնք եւս հնարավոր է վերականգնել վիրահատական եղանակով։ Վիրահատության կարևորագույն պայմաններից է հիվանդության տևական ռեմիսիան, այսինքն մինչև վիրահատությունը թարախահոսությունը պետք է դադարեցված լինի առնվազն 1 ամիս։ Վիրահատությունը դա իրենից ներկայացնում է բուն թմբկաթաղանթի վերականգնումը ալլոտրանսպլանտանտներով, այսինքն հենց հիվանդի օրգանիզմի պատվաստներով, որտեղ որ օգտագործում ենք աճառը, ականջի արտաքին ականջի խխունջի աճառային որոշ հատված եւ ականջի մկանի փակեղը, որով որ ստեղծվում է նոր թմբկաթաղանթ։ Դա միկրովիրաբուժական միջամտություն է, կատարվում է ընդհանուր ցավազրկման պայմաններում եւ իրականացնում է մանրադիտակի հսկողության ներքո։ Նման հիվանդներին մենք հսկում ենք մինիմում մինչև 3-ից 4 ամիս, որպեսզի վստահ լինենք, որ մեր դրած պատվաստը, նորաստեղծ թմբկաթաղանթը կենսունակ է եւ հիվանդի մոտ ամեն ինչ նորմալ է ընթանում։ Գնել Անանյանը նշում է, ականջաբորբը ավելի հաճախ հանդիպում է մանուկ հասակում, երբ վերին շնչուղիները եւ շնչառական ամբողջ համակարգը դեռևս վերջնական ձևավորված չեն։ Բարդություններից եւ վիրահատական միջամտությունից խուսափելու համար բժիշկը խորհուրդ է տալիս ժամանակին բուժել վերին շնչուղիների, քիթմպանների բորբոքումները։ Քիթմպանը եվստախյան փողերով կապվում է թմբկախորշերի հետ եւ եթե այն առողջ չէ, վատ օդափոխությունը վաղ թե ուշ կհանգեցնի ականջաբորբի։